Պարոն Զաքարյան, այսօր ինքնության պահպանման հա կռիվ է, տեսակի կռիվ է, ցեղի պահելու կռիվ է։ Ինչ անենք ներկա իրավիճակում, որ հայը իր ինքնության կռիվը տա։ Հենց որ ասում եք տեսակի կռիվը, դա հենց հայ լինելու եւ չլինելու կռիվն է։ Իսկ նա որ հայ չի, դժվար է հայ դառնալ, հայ չեն դառնում, հայ ծնվում են։ Եվ դրա համար ես չեմ կարծում, որ այն մարդը, որ ոչ թե համոզմունքով, այլ հենց տեսակով դա է, ես հույս չունեմ, բայց մի խապկանք կա, որ իրանք շատ են, իրանք շատ չեն։ Այ իրանք իրենց այդ փոքր հատվածով այնպիսի տպավորություն են ստեղծում, որ իրանք շատ են, ինչը շփոթեցնում է հենց հայերին։ Եվ ինչ որ, չգիտեմ, անտարբերություն չէի ասի, ինչ որ ներքին վախեր ունեն, չեմ հասկանում ինչ է եղել, ինչ որ հոգնել են։ Մի տեսակ, ես որ բացատրություն ունենայի, լուծումն էլ կգտնեի։ Ձեր կարծիքով այս ալիքը շարունակվելու է, թե լինելու է, ինչպես եղավ այսքան տարիներ, արդյունքը եղավ որ այսօր հանձնվեց մեր հայրենիքի մի հատվածը։ Չի կարա սենց շարունակվի, ուղղակի աստվածային արդարություն լինելու է, չի կարա սենց շարունակվի։ Անցել է մեր ազգը նման դժվարությունների մեջից եւ նման թշնամիների եւ նման դավաճանների երևի ցուցակը, որ գրենք հերոսների ցուցակին կանցնի այսօր։ Դրա համար ես համոզված եմ, որ բացվելու է գարունը Հայաստանի եւ Արցախի։ Ուղղակի անհամբեր ենք դարձել, ես անձամբ անհամբեր եմ դարձել, որովհետեւ ամեն մի կաթիլ արունը, որ թափվում է, դա ոնց որ քո մարմնից մի կտոր կտրեն, թաղեն։ Էդ դժվար է։ Դրա համար էլ սենց քայլերի, ծայրայի քայլերի ենք դիմում։ Այս ակցիայի ամբողջ նպատակը, գլխավոր պահանջը մեր մտավորականությանը, մեր արվեստի, մշակույթի գործիչներին, մեր հայտնի սպորտսմեններին, աշխարհասփյուռ հայտնի մեր հայ ազգի ներկայացուցիչներին, որ դուրս գան իրենց վախերից, իրենց կաղապարից, որպեսզի այդ որպեսզի դուրս գան, մասնակցեն, պայքարեն, ամեն մի հեղինակություն ունեցող թեկուզ մշակույթի գործիչի խոսքը կարող է 100 մարդ հանել դուրս, 100,000 մարդ հանել դուրս։ Ժամանակին եկան դավաճաններին, դրսից եկան այստեղ դավաճաններին գովաբանելու, հիմա միգուցե գիտակցել են իրենց գործած սխալը, եւ հենց իրենք պարտավոր են, հենց իրենք, ովքեր որ ջատագով են եղել այս գործակալական ռեժիմի գալուն, միգուցե իրենք գան եւ իրենց սխալ ուղղելու, թեկուզ մեղքերը քավելու համար նորից իրենց հազարավոր հետևորդներին ասեն, ներողություն խնդրեն, ասեն, որ մենք սխալվել ենք, հիմա պետք է փրկել հայրենիքը։ Հա, Սերժ Թանկյանների, Արսինե Խանջյանների, նմանների, այո, եւ ներսում, ինչի ոչ, համարյա 80% արվեստի մշակույթի գործիչների, հիշում եք ինչպես էին իրենց դրսևորում, եւ հիմա իրենց այդ, որ չգիտեմ, ամաչել չասեմ, հա, իրենց գործած սխալը չեն էլ ուզում ուղղել գոնե։ Երևի դա ասեն կապաշխար եք, հա, պարոնայ կապաշխար եք երևի։ Ամոթ չի, հոնարաբար թող ընդունեմ, որ սխալ են եղել, եւ այս պատուհասած աղետի, տեսեք, ի սկզբանե, հա, միչեվ ամեն ինչը մենք ասում ենք, ովքեր են եւ ինչ է կատարվելու, մեզ իհարկե շատ քիչ քանակությամբ մարդկանց հրճակեցին դավաճան, միչեվ 20 թվականի նոյեմբերին մեզ դեռ դավաճան էին համարում, երբ որ ասում ենք, որ կոնկրետ այս թիմը եկել է հայկական պետականությունը վերացնելու, դա վերջնական նպատակն է, Արցախը հանձնել, դա վերջնական նպատակը չի, որովհետև քանի կա հայկական պետականություն, կա Արցախի հարց, կա հայ դատի հարց, կա Նախիջևանի հարց, բայց միակ ձևը, ես միշտ օրինակը բերում եմ, 40 միլիոն քուրդ կա, կարողանում են ինչ-որ բան անել, պետականություն չունեն, պետականությունը դա անգնահատելի արժեք է այսօր, եւ դրա համար մենք պետք է ամեն ինչ անենք, որ իրենց վերջնանպատակին եւ այդ գլխավոր ճիվաղը իզուր չի, որ երկու անգամ արդեն այդ մասին այսպես իր սիմվոլիկ բաներով ասում է, որ մենք մեկ ունեցել ենք, մենք չենք ունեցել, կամ տեսեք ասում է,
2 տարի եթե մենք պետականություն չկորցնենք, ուրեմն 100 տարի չեն կորցնի, հիշու՞մ եք, վերջերս ասեց, որտեվ ինքը գիտի, որ 100 տարին մեկ նման սատանի ճուտ չի ծնվի, որ կարողանա հասցնի պետությունը վերանալուն։ Մենք պետք է ուղղակի հասկանանք, որ պայքարը միակ ձևն է ազատության գոյատևելու, ապրելու։ Չկա պայքար, բոլոր նշանները չկան։